Ձեր հետ գերազանցություն նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պարոն Բակո Սահակյան, ձեր հետ գերազանցություն նախագահ Հայաստանի Հանրապետության պարոն Սերժ Սարգսյան, մեծարգո պարոն Արկադի Ղուկասյան, երկրորդ նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, գերաշնոր սրբազան հայրեր, հարգելի պատգամավորներ, հյուրեր, հրավիրվածներ, տիկնայք և պարոնայք, համաձայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության այսօր 2012 թվականի սեպտեմբերի 7-ին հրավիրվել է ազգային ժողովի հատուկ նիստ նվիրված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնի ստանձման արարողությանը։ Հատուկ նիստին մասնակցում է 32 պատգամավոր։ Ազգային ժողովի հատուկ նիստին մասնակցում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության անդամները, Գերագույն դատարանի նախագահը և դատավորները, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները, Պաշտպանության բանակի բարձրագույն սպայակազմը, Հանրապետության գլխավոր դատախազության ղեկավար կազմը, Տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներ, Հայաստանի և Արցախի կուսակցությունների ներկայացուցիչներ, Սփյուռքի քաղաքական և հասարակական գործիչներ, Հայրենական մեծ պատերազմի և աշխատանքի, Արցախի ազգային ազատագրական պայքարի վետերաններ, գիտության, կրթության, առողջապահության, մշակույթի ոլորտի վաստակաշատ գործիչներ, զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Տիկնայք և պարոնայք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնամուտի հանդիսավոր արարողությանը մասնակցում է Հայաստանի Հանրապետության պաշտոնական պատվիրակությունը նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Հատուկ նիստին մասնակցում են Աբխազիայի պատվիրակությունը, Աբխազիայի Հանրապետության փոխնախագահ Միխայիլ Լոգուայի գլխավորությամբ, Մերձդնեստրի պատվիրակությունը, Մերձդնեստրի Մոլդովական Հանրապետության վարչապետ Պյոտր Սիպանովի գլխավորությամբ, Հարավային Օսիայի պատվիրակությունը Հարավային Օսիայի Հանրապետության առաջին փոխվարչապետ Գուրամ Մելքոևի գլխավորությամբ։ Այսօրվա նիստին ներկա է Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Ֆրանսիա-Հայաստան պատգամավորական բարեկամության խմբի նախագահ Ֆրանսուա Ռոշբլուանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնամուտի արարողությանը մասնակցում են բազմաթիվ հյուրեր Ռուսաստանի Դաշնությունից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Լեհաստանից, Մերձավոր Արևելքից և այլ երկրներից։ Հատուկ նիստին հրավիրված են հուլիսի 19-ի ընտրություններին մասնակցած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի թեկնածունները։ Ազգային ժողովի հատուկ նիստի հարգարժան մասնակիցներ, 2012 թվականի հուլիսի 19-ին կայացած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հերթական 5-րդ համապետական ընտրությունները անցել են մրցակցային պայմաններում միջազգային դիտորդների մասնակցությամբ։ Ընտրություններին տրված գնահատականներն ու եզրակացությունները աներկբա հաստատեցին ժողովրդավարական արժեքներին մեր հավատարմությունը, այդ հիման վրա հետայսու ևս պետական կյանքը կազմակերպելու մեր երկրի վճռականությունը։ Ընտրությունների արդյունքում համոզիչ հաղթանակ տարավ և Արցախի Հանրապետության նախագահ վերընտրվեց Բակո Սահակյանը։ Նախագահ Սահակյանի ակնհայտ հաղթանակը նախորդ 5 տարիներին նրա ղեկավարությամբ երկրում իրականացված սոցիալ-տնտեսական և հանրային քաղաքական բարեփոխումների հանդեպ քաղաքացիական հասարակության գերակշիռ մեծամասնության վստահության և սկսածը շարունակելու կամքի արտահայտությունն էր։ Հարգելի պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության 67-րդ հոդվածի համաձայն Հանրապետության նախագահը պաշտոնը ստանձնում է օրենքով սահմանված կարգով ազգային ժողովի հատուկ նիստում ժողովրդին տրված երդմամբ։ Առաջնորդվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնի ստանձմանը նվիրված ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ բացված։
Իքնայք եւ պարոնայք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի երթման արարողության համար դահլիճ է բերվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական դրոշը Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ երթման համար հրավիրվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերընտրյալ նախագահ Բակո Սահակյանը։ Իքնայք եւ պարոնայք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի երթման արարողության համար դահլիճ են բերվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությունը եւ 17-րդ դարի ավետարանը Նախագահ, խնդրեմ։ Ստանձնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ։ Անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը Իբարս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ ի բարօրություն մեր ժողովրդի։ Թույլ տվեք ձեր բոլորի անունից շնորհավորել Բակո Սահակյանին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը վերստին ստանձնելու կապակցությամբ մաղթել նոր հաջողություններ իշխան մեր ժողովրդի իբարս մեր երկրի։ Հարգելի ներկաներ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահին օրնանքի խոսք է հղում
հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Օրդնյալ Տեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունքո, եկեսե արքայությունքո, եղեցին կամքո, որպես երկինս հևերգրի, սաց մեր հանապազորդ տուն մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիր մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքոյ արքայություն, Եվ զորություն, եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Սուրբ խաչիվս աղաչես սուրս տես, զիսովար մրկես տես մեզ միրած, եվ կեզ ուստես շտորի բողորմության իրող, ամենակալ տերաս պած մեզ, կեզ զոյ է բողորմյան։ Պահպանիչ եւ հույս հավատացելուց Քրիստոս Աստված մեր, բայա պահպանյա եւ օրդնյա։ Նորաբերընտրյալ նախագահս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ծառայեց Աստծո Բակո Սահակյանս, շնորհյա Տեր Աստված մեր, սմա, առողջություն, երկնային իմաստություն, զորավոր կարողություն ապահովել առաջընթացս երկրի և ժողովրդիս, իբարս ամենակալին և իշխան համայն հայությանս։ Պահյա է պահպանյատ էր, սուրպ է պատվական խաչիվդ քո խաղության, փրկյա և ազատյա հերևելի և աներևութ շնամյած, և արժանավորյա գողությամբ հարավորել սկես ընդհորյո սուրբ հոգվույթ այժմ և միշտ իրավիտյանս հավիտենից ամեն, թող Աստծո աչը և այս սուրբ խաչը պահապան լինի ձեզ նորաբերընտրյալ նախագահ Տիար Բակո Սահակյան։ Ձերդ գերազանցություն, նորաբերընտրյալ նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Տիար Բակո Սահակյան, ձերդ գերազանցություն, նախագահ Հայաստանի Հանրապետության Տիար Սերժ Սարգսյան, մեծ արգո երկրորդ նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Տիար Արկադի Ղուկասյան, մեծ արգո իշխանավորներ, պատգամավորներ, հոգևոր եղբայրներ, Եվ հյուրեր, Երանի եմ ես, որ մենք կարող ենք այսօր այստեղ լինել և մասնակիցը լինել այս քանչելի արողակարգին։ Դժվար էր 25-30 տարի առաջ երազել կամ երևակայել, որ մենք այս բանի պիտի միասին մասնակից լինենք, բայց մեր ազգը, Համայն հայությունը կատարեց ամենակարևոր Աստծո պատվիրաններից մեկը։ Աստված մարդուն տվեց ազատ կամք, սրբազան կամք, որին երբեք Աստված ինքը չի բռնանում։ Եվ մարդ դրանով է նման Աստծուն։ Եվ մեր ազգը որոշեց այդ պատվիրանը կյանքի կոչել, ազատ ապրել իր հողի վրա։ Տնորինել իր սեփական ճակատագիրը, այո արյան գնով, այո զրկանքի գնով, բայց մնաց հավատարիմ այդ պատվիրանին, մնաց Աստծո զավակ, պատրաստ ամեն ինչի, և մենք բազմաթիվ դժվարություններով, նաև հերոսություններով, որ պատիվ է բերում մեր ժողովրդին, եկանք հասանք նաև այսօր վանը, այո, նահատակներ տվեցինք, Աստված իրենց հոգին լուսավորի, հերոսներ տվեցինք, իմաստուն ղեկավարներ ունեցանք, համբերատար ժողովուրդ ունեցանք, բարի, ամեն ինչը կարող հանուն ազատության։ Եվ եղավ, եւ այսօր մեր ժողովուրդը, մեր հերոսական արցախայությունը երկրորդ անգամ իր վստահության քվեն տվեց պարոն Բակո Սահակյանին, մոտ 70-70% բարձր ցուցանիշ է։ Նույնիսկ
միջազգային ասպարեզներում շատ բարձր ցուցանիշ է եւ տվեց տեսնելով 5 տարվա այն կուտակված գործերը որ ինքը կուտակեց իր նախորդ նախագաների գործերի վրա այո պարոն նախագահ ես վստահ եմ եւ ես լավ տեղյակ եմ թե 5 տարի անքուն անդու կերպով դուք ջանք դրեցիք հարյուրավոր երթևեկություն ունեցաք գյուղից գյուղ երկրից երկիր մեկ նպատակ ունենալով չխնայելով ձեզ որ երկիրը մնա անվտանգ ժողովրդի կյանքը շենացվի եւ ամենակարևորը հայի պատիվը ամենաբարձր միջազգային նույնիսկ հատյաններում պատիվը փայլի բարձր մնա այո մեծ գործ արվեց հաստատուն քայլերով եւ ժողովուրդը դրա համար ձեզ վստահեց դուք երկրորդ անգամ երդում տվեցիք որ պիտի շարունակեք այս նվիրական այս վսեմ առաքելությունը հանուն համայն հայության հանուն մեր երկրի որպեսզի հայը անվտանգ խաղաղ պայմաններում կարողանա պատվով ապրել գլուխը բարձր պահել մեր հայրիս ուզածը ինչ է նույնը ինչ որ աշխարի բոլոր ժողովուրդներն են կամենում ապրել ազատ խաղաղ ու ստեղծագործ կյանքով որի երաշխիքը այսօր ձեր երդումով պարոն նախագահ դարձակ դուք ժողովրդի վստահությունը դա մեծ զորություն է աստված պատահական չէ որևէ մարդուն ամենաբարձր իշխանությանը կոչում դրա մեջ կա երկնային նախախնամություն եւ մենք որպես քրիստոնյա հայացք բոլորս դա լավ ենք գիտակցում դուք էլ եք դա լավ գիտակցում ի պատիվ ձեզ ի ուրախություն մեզ պարոն նախագահ հայրաքելական եկեղեցու անունից ամենայն հայոց կաթողիկոսի մեր հոգևոր դասի մեր ամբողջ ժողովրդի անունից ի սրտե շնորհավորում ենք ձեզ եւ մաղթում ենք քաջ երկաթե առողջություն անսասան համբերություն որպեսզի դուք կարող լինեք այն խնդիրները որ դրված են մեր բոլորիս առջև կատարյալ ձևով առաջ տանենք չկա երկիր որ բոլոր հարցերը լուծի ոչ ամերիկա ոչ ֆրանսիա ոչ գերմանիա ոչ ռուսաստան այո մենք էլ ունենք չլուծված հարցեր սա չի կարևորը հարցերը գալիս եւ գալու են մարտահրավերներ գալու են կարևորը նաեւ որ իշխանությունը իշխանավորը գլխավոր իշխանավորը անկեղծ կամենում է դրան լուծում տալ դա է գնահատելին եւ դա մենք տեսնում ենք ձեր մեջ պարոն նախագահ թող աստված զորավի կլինի ձեզ իսկ մենք բոլորս ազգովի ձեզ աջակից զինակից եւ ուսակից ենք եւ աղոթքով եւ բարի մաղթանքով եւ խրատով եթե պետք է խրամատում կանգնելով թող Տերը օրհնի ձեզ օրհնի մեր ազգը մեր երկիրը մեր բանակը մեր համայն հայրենիքի իշխանությունը որպեսզի ձեր գործը օրհնաբեր ձևով տանի մեզ դեպի ամենալուսավոր հանգրվանները շնորհավոր եւ հաջողություններ Ազգային ժողովի հատուկ նիստի հարգաժան մասնակիցներ, ելույթի համար հրավիրվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգաժան նախագահ Օգասյան, երաշնորհ սրբազան հայրեր, պարոնակ գեներալներ եւ սպաներ, սիրելի հարինակիցներ, հարգելի հյուրեր, Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը ես քաջ գիտակցում եմ թե ինչ հսկայական պատասխանատվություն եմ վերցնում։ Պատասխանատվություն հայրենի երկրի հարազատ ժողովրդի ճակատագրի հանդեպ։
Ես պատրաստ եմ ու հաստատակամ կյանքի կոչելու իմ նախընտրական ծրագրի դրույթները Արցախը առաջ տանելու կայուն եւ համակողմանի զարգացման ճանապարհով։ Շարունակեմ ծառայել մեր հայրենիքի հետագա զորացման ու բարգավաճման գործին, անել հնարավորը, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը լինի ավելի բարեկեցիկ ու ապահով։ 5 տարի առաջ սեպտեմբերի 7-ին առաջին անգամ ստանձնեցի Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը եւ ձեզ հետ միասին